Arahaz genumes harnevum tsovin yedyeke kaycelerim sevan negek mite tsanoches turkisev harin yedyeke kaycerer in sevan negek hayots karunkneli yur tever nayrets Nor garun yekats eli tyum mahets Turka 100 տարի առաջ գենոցիդ արավ։ Անցավ 100 տարի, նորից կրկնվում է նույն բանը։ Բայց սա այն թիվը չի, որ մի տեղեկությունը կարար մի օր, մի շաբաթ, մի ամիս, մի տարվա մեջ իմանաներ։ Վարկենական ամեն ինչ իմանում ենք։ Խեղճ պետք է լինել, հիմար պետք է լինի մի մարդ, որ կարողանա ենթարկվել այս ագրեսիային։ Մենք ապրում ենք մեր հողի վրա, մեր պապերի հողի վրա, մեր ծնողների ու մեր սուրբ շիրիմների կողքին և միշտ պետք է ապրենք այստեղ, սա մեր հողն է։ Նժդեհն ասում է, եթե մի ազգ բանակ դարավ, նրան հաղթելն անհնար է։ Պետք է բոլորս ոտքի կանգնենք, փրկենք մեր հող հայրենին։ Ժողովուրդ ջան, սա մեզ համար ավարայր է, սա մեզ համար Սարդարապատ է, մեզ համար Փաշաբարան ու Ղարաքելիսա է, բոլորս ոտքի պետք է կանգնենք, փրկելու մեր երկիրը, ոչ մի քայլ ետ, ինչ ուզում է լինի, սա մեզ համար օրհասական է, ճակատագրական պայքար է, մենք ոչ թե պետք է հաղթենք, այլ մենք պարտավոր ենք հաղթելու, մենք ուրիշ ճանապարհ չունենք, մենք պարտավոր ենք դա անելու։ Ես քոչ եմ անում մեր բոլոր հայերին, Հայաստանում գտնվող հայերին, Սփյուռքի գտնվող իմ լավ բարեկամներ, արվացեք օգնել, օգնեք մեր բանակը հարստացնենք զենքով, օգնեք, մենք բոլորս պարտավոր ենք մեր փոքրիկ փողը տանք, գումարը տանք, զենք առնենք, օգնեք հայրենակիցներ մեզ, օգնեք զենք ենք առնելու։ Ես այ գործի քեզ դնում եմ, իմ տարիք հեչ կապ չունի, ինձ իհարկե չեն տանի, ես գիտեմ, բայց այն ինչ որ կարողանում եմ էստեղ անեմ, ես էստեղ կանեմ, ես նույնիսկ իմ շորն ունեմ, այ զինվորական շորն ունեմ, բոլորը պետք է միացեն շորն ունենան, որ հարկ եղած դեպքում հակնեն ու պատրաստ լինեն պատերազմ գնալու, ոչ թե զոհվելու, այլ կռվելու և հաղթելու, զոհվելու իրավունք չունեք, կռվելու և հաղթելու։ Գարան մորթի հակած, գայլն հոդին տավեց, եդեկեք հայ ջերերիմ սևան եկեք, իմ սևան եկեք, իմ սևան եկեք։ Արցախ հարնիր դու ես, ուժարուհու տոկապ, հիշիր ապրում եքո հայրենիքը կապ, հայրենիքը կապ, հայրենիքը կապ, կմիանանք իրար սուրբ մասիսն լկապ, ետ եկեք հայ ջերեր իմ սևան եկեք, իմ սևան եկեք, իմ սևան եկեք։ Հայրենիքը սպասում է ձեզ։